Gazi gina artonial viciacum linele averar tătărovnerii amar aincan jamana ca anca ahtana este menk inși carovățiunile cunenac, mi ce vireanc voti cangne. Vote menk cișna sa țăranov, gazi mata cararin dărelenc problemneri meci. Da, duchi maselec bața daștă, bața daștă, ai o bața daștă. Այլ խնդիրը, որ մենք պետք է մեր սեփական արտադրողին հասկանանք, ինչով օգնենք, որպեսզի ինքը մրցունակ լինի։ 1. Երկրորդը, ընդմիշտ իրան օգնելու ենք, որ ինքը մրցունակ լինի, ոչ։ Ինքը պետք է հասկանա, եթե մենք իրան փակում ենք այդ դաշտը մրցունակությունից, ինքը դրանով պրոստը հանգստանում է ու որևէսե բան չի անում։ Ինչ վերաբերում է որակին, ու դրա մասին ընդհանրապես չխոսանք։ Ծննդի անվտանգության ծառայության պետի փոփոխությունը ա եղել, որից պահանջվում է, որ просто այդ շանտողություն կլինի, խալատ բան կլինի, որ մենք թույլ ենք տալի կամ հետ չենք հետևում մեր երեխան, մեր հարսը, մեր աղջիկը ով ինչ ա ուտում։ Հիմա մենք մրցակցությունից պահելու ենք ձեզ, որ դուք արտոնյալ վիճակում լինեք։ Չէ, բայց մենք ձեր հետ թուղթ ու գրիչով նստելու ենք, խոսանք, ասենք, ի՞նչն ա քեզ խանգարում, որ դու մրցունակ լինես, հա։ Ես դեմ չեմ, մենք ինչ որ սահմանափակումներ մտցնենք արտաքին աշխարհից մտնող որ մեր արտադրողը լինի, բայց դուք հասկացեք, որ մյուս ցերին էլ մարդ կա, որը քիչ փող ունի, ասում եմ, լսի, ես հավը կարում եմ 500-700 դրամով անեմ, դու Հակոբյան Հակոբին պաշտպանելու համար բերես նրան, որ ես 1000 դրամով եմ հավը առնում, իմ երեխեն 1 ու 3 անգամ պակաս է հավուտելու, քո առած այդ իմաստը ո՞րն է։ Այդ իսկ պատճառով մենք այդ ամեն ինչը պետք է քննարկենք։ Մենք անպայման ստեղծելու ենք հիմնադրամ։ Հիմնադրամի հիմնական նպատակը լինելու է բիզնեսին աջակցել, բայց բիզնեսում փող աշխատել։ Սոցիալիզմը վերացնելու ենք։ Այսինքն սոցիալիզմը լինելու է, մենք սուբսիդավորելու ենք, ես ենք անելու, ենք անելու, բայց սուբսիդավորելու ենք այն կառույցը ու այն տնտեսությունը ու այն տեսակը, որը շանս ունի մի օր գա ոտի կանգնի ու սուբսիդավորումը չուզի։ Որտեղ մենք հիմա սուբսիդավորում ենք մի բան, որը մինուսավոր է, ու շանս չունի դառնա պլյուսավոր։ Այդ մինուսավորը ոգևորում է, մեծացնում է մեր սուբսիդավորման չափը, դրա դեպի իրան գնացողը մեծանում է ու սենց գնում է։